Բյուզանդի 1 դրոբ 3 հասեմ գտնվող մի քանի լրատվամիջոց քաղաքապետարանի ծանոթում են ստացել հնգորյա ժամկետում լքել տարածքը։ Այդ տարածքը քաղաքապետարանի սեփականությունն է, որը լրատվամիջոցներին տրամադրվել է անհատույց ավականո որոշումով։ Հրապարակ օրաթերթի եւ քաղաքապետարանի պայմանագրի ժամկետը ավարտվում է այս տարեվերջին։ Արմինե Օհանյանը գրությունը համարում է անօրինական։ Ամեն երկրորդ տողում անօրինականություն է, որտեղ նախ քաղաքապետարանի այս լիազորված անձը, անշարժ գույքի կառավարման վարչության պետը, իրավունք չունի նման գրություն ուղարկել, որտեղ մենք այս տարածքը զբաղեցնում ենք ավականու որոշմամբ։ Հրապարակ օրաթերթը այս տարածքը զբաղեցնում է 2009 թվականից, այդ ընթացքում վճարել են հարկերը նորոգել, բարեկարգել ու կահավորել են տարածքը։ Արմինե Օհանյանը չի պատրաստվում լքել տարածքը եւ պայքարելու է դատարանում։ Մենք երկարատև հիմնավոր գործունեություն ենք ծավալել այս տարածքում եւ ոչ մեկը չի կարող մեզ պարտադրել, որ 5 օրյա ժամկետում մենք ազատենք այս տարածքը, որտեղ ցանկացած դատարան այս որոշումը կճանաչի անօրինական։ Նույն շենքում գտնվող ԱՄԵԿ Plus հեռուստաընկերությունը քաղաքապետարանից տարածքը լքելու գրություն ստացել է մոտ 15 օր առաջ։ Հեռուստաընկերության տնօրեն Մեսրոպ Մովսիսյանը ծանուցման տեքստը համարում է անհեթեթ, որովհետև հեռուստաընկերությունը 10 օրում հնարավոր չէ ապամոնտաժել ու տեղափոխել այլ վայր։ Նա պաշտոնական նամակ է ուղարկել քաղաքապետարան տարածքում գործունեությունը շարունակելու համար, բայց պատասխան դեռ չի ստացել։ Անպայման հարկավոր է հանդիպել այդ նամակ ուղարկողի հետ, լրատվամիջոցներով, եւ բացատրվել է ինչա նշանակում սա արշավը լրատվամիջոցի դեմ, թե թուրիմացություն։ Անդին ամսագիրը 2006 թվականից է տարածքը զբաղեցնում կրկին անհատույց։ Ամսագրի խմբագիրը այս ցանուցումից ենթադրում է, որ քաղաքապետարանը ցանկություն ունի տարածքը շուկայական գնով հանձնել բարձակալության, սակայն շուկայական հարաբերություններին լրատվամիջոցը չի դիմանա։ Ստացվում է, որ անուղակի ասում են, որ մի գործեք, հա, լրատվամիջոց, որտեվ ոչ մեկ չի կարողանա այդպեսի շուկայական գնով բարձակալել տարածքը։ Խմբագիրների պնդմամբ այս տարածքները լրատվամիջոցներին տրամադրել է պետության աջակցություններ մամուլին ու ազատ խոսքին։ Քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանի պնդմամբ իրենք չեն պատրաստվում վտարել լրատվամիջոցներին։ Քաղաքապետարանը ոչ ոքի չի վտարում, եւ առավել եւս, երբ խոսքը վերաբերում է լրատվամիջոցների գործունեությանը, որևէ լրատվամիջոցի գործունեությունը սահմանափակելու մտադրություն չկա։ Քաղաքապետարանը գույքի կառավարումը օպտիմալ կազմակերպելու նպատակով է ուղարկել այդ ծանուցումները եւ ոչ միայն լրատվամիջոցներին։ Ընդհանուր առմամբ 27 տարբեր գործունեություն իրականացնող ընկերություններ ստացել են նման ծանուցումներ։ 6 կամ 7 լրատվամիջոց է ընդեղ աշխատում, կան լրատվամիջոցներ, որոնք տարածքը օգտագործում են անհատույց, կան լրատվամիջոցներ, որոնք տարածքը օգտագործում են վարձակալությամբ, կան տարածքներ վարձակալությամբ, որոնք օգտագործում են ինչ-որ սիմվոլիկ գումարով։ Հակոբ Կարապետյանի պնդմամբ քաղաքապետարանը ցանկանում է կարգավորել դաշտը, իսկ ծանուցումները պարզապես ֆորմալ բնույթ ունեն, որպեսզի հետագայում իրավական գործընթաց սկսեն։ Զորափարյան, Ավետիս Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։